Բարև ձեզ սիրելի հետևորդներ, ձեր հետ է Կարեն Լևոնի Ասլանյանը, հոգեբույժ, հոգեթերապևտ։ Այսօր ձեզ կներկայացնեմ Դա-Կոստայի համախտանիշը։ Դա-Կոստայի համախտանիշը նաև հայտնի է որպես սրտային նևրոզ, կարդիոնևրոզ կամ զինվորի սիրտ (ԱՄՄ)։ Ֆունկցիոնալ խանգարում է, որի դեպքում մարդը զգում է սրտային հիվանդությունների նմանվող ախտանիշներ, սակայն հետազոտություններում սրտում օրգանական պաթոլոգիաներ չեն հայտնաբերվում։ Դա-Կոստայի համախտանիշը անվանվել է վիրաբույժ Դա-Կոստայի անունով, ով այն առաջին անգամ նկատել է զինվորների մոտ ամերիկյան քաղաքացիական պատերազմի ժամանակ։ Հիմնական ախտանիշներն են սրտխփոց, շնչահեղձություն, գլխապտույտ, քրտնատատություն, սրտի շրջանում ճնշող ցավեր։ Այս ախտանիշները մեծամասամբ ի հայտ են գալի ֆիզիկական ծանրաբեռնվածությունից կամ ստրեսային իրավիճակներում, ինչը որ նմանվում է ստենոկարդիային կամ սրտային հիվանդությունների։ Պատճառներն են ստրես, հոգնածություն, ֆիզիկական ծանրաբեռնվածություն, շնչառություն։ Այսպիսի գանգատ ունենալու դեպքում ցանկալի է դիմել մասնագետներին։ Ձեր հետ է Կարեն Լևոնի Ասլանյանը, հոգեբույժ, հոգեթերապևտ։ Եղեք առողջ, ցտեսություն։